Երեխեք այսօր անչափ լավ էր, չգիտեմ, անսահմանափակ լավ էր, ուրեմն բոլոր բարև քուրիկս, ուրեմն են թափոնը նախկին իշխանություններից, որ մնացել է, որ արմատախիլ չի եղել, վաղվանից արմատախիլ կլինի, դա մեզ պարոն վարչապետը խոստացավ ու կարվի, եւ ես ողջունում եմ վրանի տակ իրար վրա հավաքված են փողոցայիններին բոլորին, ով որ մնացել է հրապարակում։ Մենք ձեզ այսօր ապացուցեցինք, որ մենք կանք, որ մենք ձեզանից տարբերվում ենք այն բանով, որ մենք ձեր չծախված, չվաճառված, 5000 դրամով չկաշառված, անմեղ երեխեքի սուրքը հարգող այն հատվածն ենք, որոնք բոլորով միամուր ուժերով թքեցին ձեր երեսին, նախկին իշխանություններ։ Երբ որ մենք քայլում էինք, 20-30 բալկոններից կախված մարդիկ դրոշակներ էին կախտվել դեպի մեզ ու ծափ էին տալիս ու գոռում էին Նիկոլ վարչապետ։ Մենք էլ տեսնում էր մի փողոցային Բաքվա ջարդերից մնացած մի հատ պրոստիտուտ կա, գոռում էր դավաճաններ։ Ուրեմն դավաճանները դուք եք։ Դուք այնքան քիչ եք, որ թաքուբիր եք մնացել։ Կամ էլ բյուջեն ա դարդկվել, չեն կարում ձեզ վարձեն, որ շատացնեն։ Ուրեմն դուք տեսաք, որ պատռվեց ձեր երեսը, ձեր նախկին իշխանություններն ու փողոցայինները, նույն համակարգը պաշտպանող տականքներդ պիտի հասկանաք, որ դուք գոյություն չունեք, որ դուք շատ քիչ եք, որ դուք ոչնչություն եք մեր դեմ, ոչնչություն, բառից բուն իմաստով ոչնչություն։ Իմ ընկերն Արեգն ա, չեմ իմանում, որ երկրներն ա հասել, Իսպանիայա, Գերմանիայա, Ֆրանսիայա, օրը մի երկիր գնում ա ու ինձ ողջունում ան, Արեգ ջան ողջույն ախպերս։ Ժողովուրդ ջան, մենք միամուր ուժերով ջարդեցինք, ջախջախեցինք թափթփուկ համակարգը նախկին իշխանության, դրածո Վազգեն Մանուկյան, քեզ ծարգելու ենք Բորբսնած Պահածո, դու ոչնչություն ես հայ ազգի դեմ, դու մի մարդ ես, որը հողերը ծախելու գլխավոր քավորն ես, հողերը վաճառելու ժապավենը դու ես կտրել թափթփուկ, դու մեր դեմ ոչինչ չես կարող անես։ Ես իմ դրսի հայության այս պատերազմական շրջանում իմ ուժերով, իմ միջոցով, իրանց ուժերով արած լավությունների պատասխանը բոլորը տվել եմ այսօր հարազատներ, սփյուռք, դրսի հայություն, ես խոնարհվում եմ ձեր առաջ ու փաստացի ես ձեզ ապացուցեցի, որ լավ ա լինելու ու մենք շատ ենք լինելու ու մենք հզոր ենք ու մենք հաղթելու ենք ու փաստացի մենք հաղթեցին ժողովուրդ ջան այսօր իմ դրսի հայությունը հանգիստ կքնի ու ինձ հարց չի տա Ռուստամ ինչի են 17 կուսակցություններ այդքան շատ դրսի հայություն ոնց կարա 17 կուսակցության կողքը կանգնած ծախված հասարակությունը քիչ լինի եթե նրանք 26 տարի թալանել են կողոպտել են մեզ ոնց կարա տես բան լինի չի կարա տես բան լինի նրանք այնքան փող ունեն լցնեն գետի բերանը կփագի կլցեն սոված անսուրբություն չունեցող հայրենիք ունեցող անհայրենիք դավաճանների դեմ ու կհանեն կլցնեն շոշեր ու պարզա որ նրանք ունեն մասսա բայց այդ մասսան դատարկագլուխներով շրջապատված է եթե Նիկոլը նրանց վարձատրեր 20 նրանք կվազային այս կողմ բայց մենք չենք վարձատրում մենք 2 ժամում մի աշխարհ մարդ հավաքվեց մի աշխարհ նախկին 17 կուսակցության գոմից դուրս եկած անքաղաքակիրթ բայց քաղաքակիրթ շրջապատում հայտնված դատարկագլուխ ոչխարներ մենք ձեզանից շատ ենք շատ հզոր հաղթելու ենք մենք ձեզ մենք պատերազմն չենք պարտվել մեր տղերքը անզենք պայքարել են զենքով պայքարել են դուք գնացիք ու սարքեցիք անզենք նրանց հələ պարզվում է ռազմական այնքան գաղտնիքներ թե դուք ոնց եք ծախել մեր անմեղ երեխեքին դուք Պոռնիկաբանական ինստիտուտից դուրս եկած նույն սերմնահեղուկից առաջացած 17 կուսակցություններից բաղկացած 17 ոչնչացած բջիջներ եք դուք ձեզ ամենավերջի ձևով պետք է վիրավորեն դուք աթոռի համար ծախեցիք մեր երեխեքին
ու դրա համար դուք պատասխան եք տալու։ Այդ ամեն ինչի համար, այդ երրաբլուրը, այդ ղռը, այդ քարուքռեն, ըտենց դուք, որ ծաղկացրեցիք մեր անմեղ աղբերներով, դուք դրա համար եք պատասխան տալու։ Դուք այն աթոռին, որ նստել եք 15 տարի, 20 տարի, 26 տարի, այդ աթոռը դառնալու է թուրքի ցից, այսինքն ձեր պապաների ցիցը, որովհետև դուք թուրք եք, ձեր պապաներն են թուրք, ու այդ մտնելու է ձեր քամակը, 17 կուսակցություն, ու դուք գաղութից ստանալու եք դեպի գաղութ հրավերքի նամակը, դուք լավ կիմանաք, դուք երբեք չեք մարսելու, բացարձակապես դուք չեք մարսելու, դուք չկաք այդքան, ոնց կարելի է Գևորիկը մարդ պաշտպանի, այ Գևորիկ ջան, դոդի գագոն քո վրա բեսեդկում է շռում, այս չգիտեմ Ջերյան Օհանյան ես, ինչ ես, բանա պլատֆորմ պլաստմասը ոտեր տարել ես պլաստմասի գլխիդ պես ընկերապարակի քուչեկը, փողոցային Նաիրա Զորաբյան, սաղ կյանքը տղամարդու օրգանիմար հոգեստվե, բայց հիմա որ հարութը քեզ տրուսի գա կերծրե դատի եստվե, այ փողոցային, նրան ոչինչ չես կարենալու անես դու, նա պատերազմ տեսած, քու նման դաշտանի տրապկի համար, պատերազմական դաշտում պայքար մղած մի հատ հերոս է համարվում, կանգուն հերոս, դուք այնքան եք թափառել, այդ թափահարվածներ, որ արդեն պոստերից իջած 45 օր, 5 ամիս, 4 ամիս պատերազմ տեսած հերոսի վրա եք արդեն հարձակվում, դուք այդքան չկաք, դուք ձեր վլաստը, ձեր ուժը սպառվել է, ձեզ մնացել է մենակ տարիների թալանը, թալան, որից չեք հագենա դուք երբեք, ոնց որ կանացի օրգանները հեռացրած, սեռական օրգանները ձեր հեռացրած, մարդ լինեք դուք, իշքան ձեր այդ սեքսով զբաղվեն դուք չեք հագենա, նույնն էլ փողի տեսագետից է ձեր մոտ այդ պրոցեսը, իշքան ձեր փողտան միևնույնն է դուք չեք հագենա, այն երրորդ մասի բալկոնից գոռացող են տղեն, որ սենց էր անում, այդ տար մցրում մորդ լուսը, որ լուս աշխարհ գալուց, քո նման սերունդի հույսը մարի, լուս աշխարհ չգա քո նման սերունդը, պարզա, դուք չկաք այդքան, դուք ոչ մի բան չեք կարանեք, մենք այսօր բառից բուն իմաստով թքեցինք ձեր վրեն, ոչ թե ձեր երեսին, ձեր վրեն, ու մենք թքեցինք, ոչ թե մեր մաքուր թուքը, այլ թուրքի թուքը թքեցինք ձեր երեսին, որովհետև դուք թուրք եք, ձեր համար մենակ աթոռը լինի, շահը լինի, ջանդամ, բարև իմ հարազատ, ջանդամ թե մեջտեղը 18 տարեկան երեխեքի անսահմանափակ մահ չի լինի, ձեր մար գահը լինի, մեջտեղն է շահը լինի, պարզա, դուք չկաք այդքան, դուք բառից բուն իմաստով ոչնչությունների տեղատարապ եք, այն Բաքվա ջարդերից փախած եկած արցախցիները, որ Երևանի տարբեր մատուցներում թակուբիր կիսավարձով տարածվել էին ու գոռում էին դավաճան, դավաճանը դուք ինքներն եք, այս սրբապղծներ, որ դուք դավաճան չլնեք, մենք մեր հողի մեջ պայքարում ենք, իշքան էլ դժվար լինի ես կմնամ իմ հին տաշտակին, ես չեմ թող իմ ապուպապի ստեղծածը ջուրը տանի, կմեռնեմ իմ տաշտի մեջ, իմ հողի մեջ, իմ դաշտի մեջ, բայց չեմ գա Երևանները պահկվի խալխի հարգի տակ, մի հատ է խալխի հարգը կառավարող անդամներին թերագնահատեմ, այդքան լավն եք, այդքան թասիբով եք, այդքան լավ ղեկավար ու Արցախ ունեք, մնայք ձեր Արցախում, ձեր Արցախը, ձեր հոգու թարախությունից տարին 2 անգամ դառնում է 4 ցախ, բայց միևնույնն է դուք երբեք սեփական անկյուն չեք ունենալու, որովհետև դուք ինքներդ սեփական ուղեղ չունեք, ուր մնաց սեփական անկյուն ունենաք։ Բարև հարազատս, բարև, դուք ինչ եք արել, մեր անմեղ աղբերներին տվել եք գյուլի բերան, դուք եկել եք ստեղ ղափլամայելած պահկվել եք Երևանի ամենալավ հյուրանոցներում ու քնջերում, հələ մի հատ էլ մեզ մեղադրում եք, էլ ինչ անենք, մնում է ձեզ գարշոկի վրա պուպուզ բռնենք, էլ բան չկա անելու, մնում է պամպերս փոխենք ձեր համար,
Բարի երեկո հարազատս։ Էլ ինչ ամնը մենք ձեր համար անենք, մենք ձեր համար այդքան բան արեցինք, այսօր Արցախցին խանութը շենացել է աշխատում է, հետա դառը մեզ ասում է, լրագրողին ասում է ինձ համար ինչ տարբերություն, հայը, թուրքը, ռուսը, դե քու համար տարբերություն չկա, որովհետև դու ինքդ լույս աշխարհ ես եկել, այդ քո թվարկած բոլոր բուղաների սերմնահեղուկից, այդ դրա համար էլ քո համար տարբերություն չկա, այդ դրա համար էլ դու մեր նման ժամ առ ժամ չես ծերանում, այդ դրա համար էլ դու մեր նման չես լրփանում, ներվերդ չես կանդում, որովհետև քումար դորու դոշը լիքլնի ворոտը փորդ կուշտլնի, քեզ ինչ կա, քեզ հետաքրքիր չի, որ մեր երկրում հազարավոր 40 տարեկան մայրեր դառել են սքավոր, ձեզ դա բացարձակապես չի հետաքրքրում, ձեր փորը կուշտլնի, մի կնիկ կանել ասում մեր հողերը երբ հետ կտամ, հողը մտնի լուսդ, հողը չեմ ուզում, ես ուզում եմ, որ խաղաղությունը լինի, մյուս աղբերներս էլ հող չդառնան, ինձի հողդ պետք չի, ինձ Արցախդ բացարձակ պետք չի, ուզում եմ հիմնահատակ արմատախի լինի, ես շոպլիկ բաներ չունեմ, Վազգեն Սարգսյանը ստեղ կենթանի կանգնած ժողովրդի թիկունքին գլուխը կերակ, մեկը չհելակ պաշտպանեք, հոկտեմբերի 27 տեսած ժողովուրդ եք, հիմա հելել եք Նիկոլ Դավաճան, Նիկոլը մենակ ձեր նմանների մամային է Դավաճան է, որ իրա կնոջ հետ է քնե, ձեր նմանի մամայի հետ չի քնե, դե գնացեք իմացեք Դավաճանը ով է, ձեզի պիտի ամեն օր զաբլով կանեն այսենց, դուք ոչինչ եք, ոչինչ, մենք այսօր նապորով թքել ենք ձեր վրա, 17 կուսակցություններ, բառից բուն իմաստով ամփույթ սեքսի արդյունքներ եք դուք Դուք ոնց որ ինկուբատոր ելնեք, նույն ձվից դուրս եկած, ձեզ ով ոնց ուզի հագցնում է, ով որդե ուզի հագցնում է, ով որդե ուզի հանվացնում է, դուք այդքան թույլ, անկազմակերպ, անմտածելակերպ հայվաններ եք, հայվաններ, ես տեսա այսօր էլի ձեզ, տեսա ես ինքս, ես այն մարդն եմ, որ ասում է գելավ Երևան կսպանեմ, ամբողջ Երևանը մանեկա, ինչքան Նիկոլի հետևից ու դեմից են, եթե մեր երկու այդքան էլ մեր Մենք Նիկոլի լավն են, որ անփող, անկաշառք, Նիկոլի առավելությունները քեզ ասեմ։ Նիկոլը լուսու երազ չի, ուղղակի Նիկոլը վանքի մոմից էլ մաքուր է, իրա կողքը կայնած մարդիկ էլ են մաքուր։ Մենք սաղին ատամներից խփել ենք հաթած, զատկի ձվի պես, ուրա մանուկը լայվանող։ Լավ դզվեց, իրան դզեց, փչեց, դուրս եկավ Նիկոլի դեմ ու տակից գնաց ուղիղ 17 կուսակցություն։ Հիմա Ջիվանն է այդմ, Ջիվան ջան, հիշում եմ արդյունքներդ, այն գեր բնական բոզալացդ, որ պոստերից իջել էիր ու տալիս էիր, այ այսօրվա քո լրփի խաղը, այդ քո պոստերի դառը քրդինքը, գցես ջուրը տղա ջան, դու չկաս այդքան որ գնելին թերագնահատես։ Գնելը որ քո գինը որոշի, քեզ ֆայլա բազարում 1000 դրամով կտա 17 կուսակցություններին, դու ինքը չունես այդքան իրավունք մարդկանց այդ ձևի թերագնահատելու, որովհետև դու չես արել գնելի արածի 1% անգամ, կես տոկոսն անգամ դու չես արել, եթե քո մոդելը արդեն դզվել այն անտանելի անդորն ու խառնաշփոթը, բան չունեմ ասելու, բայց դա չի նշանակում, նույն ամանից ճաշուտելուց հետո գնում են մի քիչ առաջ, այդ ամանից հեռու կամ հետ, նոր կեղտոտում են, չեն ֆռմ կեղտոտում այդ ամանի մեջ, որովհետև դա կարող է վերցնեն ու գլխիդ կորցեն, պարզ է, դու չունես դրա իրավունքը, դու մի հատ քեզ նայի, քո գիտելիքները նայի, բառից բուն իմաստով հավաբուն է գլուխդ, քեզ եմ ասում Ջիվան, քեզ որ լսես, ես այն Ռուստամն եմ, որ գրում էի քեզ, որ դու շատ լավն ես, շատ հարգանքով ես, հալալա քեզ, որովհետև այն վաղտ Նիկոլը որ դե զուգարան նստեր դու հետևից էթում էր կամակ էր սրբում Ջիվան ջան, բայց հիմա դու դառել ես 17 կուսակցությունների դիվանը, իրանք նստել են քու վրեն, որիդ էլ պլետով տալիս են, որյան ուզեն քշում են, բայց դա չի նշանակում, որ դու պիտի գնել վիրավոր ես։ Դու գնելի համեմատ ոչխարի բրդի գին ունես։ Պարզա, կեթասուկ իմանաս, որը որից հետո է, 17 կուսակցություն։ Կույսերի կոմբինատնա, առհամարանքից հետո վերականգնվածների տեղատարապ։ Նաիրա Զորաբյանը չի Կարմիր խնձորի պրոստին ըլնի, ճմրթած գարմոշկա, դու քեզ ամենավերջի բառը պիտի ասեն, դու իրավունք չունես դադի տաս մարկանց այ փողոցային,
Այ անբարենպաստ անբարոյական դու իրավունք ունես կանես մի ամբողջ սփյուռքի ասես լափամանից օգտվող այ քրչոտ այդ են սփյուռքն է որ իր զինվորի կողքին կայնացա դու տասնյակ հազարավոր սփյուռքի հայության չափ ունեցվածք ունես այ փողոցային բայց 100 դրամի բան արած չունես զինվորի համար բայց դու այսօր կայնում ես սփյուռքի հայությանը վիրավորում ես ով սփյուռքի հայությանը կվիրավորի սփյուռքի հայության անտիրդանը նրա բերնի մեջ թո լող տա պարս համառոտ ձեզ ասում եմ Իշքան տղամարդ է երկրից գնաց է դուրս շենաց է բազմաց է սփյուռքում այդքանն էլ գանց ռեն այրիգիտ կոտին որ իմանաս որը որից հետո է այ փողոցային դե հիմա գնա ու իմացի թե որը որից հետո է Ողջույն սիրելի հայրենակիցներ, Facebook-յան ընկերներ, դուխով բոլորիս տրամադրությունը բարձր է, քայլ երթից ենքոն բոլորինը շատ բարձր է, սիրելի հայրենակիցներ, ու շատ բարձրացավ։ Մենք ազգովի կանգնած ենք մեր երկրի ղեկավարի կողքին, պարոն վարչապետի, պարոն Փաշինյանի, պարոն Փաշինյան մենք ամբողջ ազգով քո կողքին կանգնած ենք դուխով եղի շատ ուրախ եմ որ Թավիշը ժողովրդի առջև ասեցի որ Թավիշ չկա էլ վաղվանից անցնում ենք լուրջ գործողության այդ օլիգարխները գեներալները, դավաճաները թող այդ քայլ երթը տեսնեն, որ հանգարց մի հատ էլ փորձեն հեղաշրջման մասին, մտքներով անցնի, տրորենք ու կանցնենք, կքայլենք վրեքով Աստված կանենք, որ մյուս անգամ չփորձեն այս տանջված ժողովրդին դիվադադար անեն Ամեն օր լույսը բացվում է, օրը մի բան խոսում է, մեկը հեղափոխություն անում, մեկը հեղաշրջում անում, մեկը վարչապետ է ուզում դառնա, ես չեմ հասկանում։ Ինչ եք ուզում այս ժողովրդից։ Պարոն Փաշինյան, քո կողը կանգնած են այն մարդիկ, ամբողջ Հայաստանի հասարակ ժողովուրդը, սոված ծարավ, չարչարված տանջված ժողովուրդը Այսօր որ քայլում էին քաղաքի փողոցներով, մենակ են հասարակ ժողովուրդն է մեր կողքին, այն սուպերմարկետի տերերը, վարսավիրանոցի, օբյեկտի տերերի մռութները կախ էին, ոչ մեկ չէր ժպտում, բայց ժողովրդի 90%-ի դեմքին ժպիտ երեք այսօրվա մեր քայլ երթից։ Սիրելի հայրենակիցներ, դուխով եղեք, կանգնած ենք ամեն վարքյան մեր երկրի ղեկավարի կողքին, եթե մյուս անգամ էլ կփորձեն ուժի լեզվով, շանտաժանելով, վախցնելով, կառավարության շենքը կգրավեն, ազգային ժողով կմտնեն, գլոխները պատերին են տվել։ Հերիք եղավ, բոլ եղավ արդեն, հոգնել ենք արդեն, Գարունա ժողովուրդը ուզում են աշխատեն արդեն աշխատանքներն ասկսվե, դուք արդեն հելել եք ձեր այդ աթոռակռիվ եք անում նորից, վարչապետ եք ուզում դառնաք, այ փսլնկոտներ, ձեր մեջ ով կա, որ մի հատ էլ վարչապետ դառնա, մենք վարչապետ ունենք, վարչապետը 2050 թիվը միջև վարչապետա լինելու, ու լավ իմացեք ազգովի վարչապետի կողքին կանգնած ենք, մենք ենք ընտրել, մենք ենք տերը մեր երկրի հետի լավ իմացեք, Սաղդ խելքներդ, գլոխներդ հավաքեք, հերիք եղավ, բոլ եղավ։ Ժողովրդի կարծիքը հաշվի առեք։ Է դու մտածում եք ձեր մի քանի հոգով որոշել եք ժողովրդի վրայով պետք է անցնեք, մտածում եք ժողովուրդ չկա, դուք ոնց ուզեք տենց անեք, դուք եթե առաջվաներ, ինչ ուզում եք ժողովրդի գլոխն անում եք։ Դե հիմա ժողովուրդը այսենց Ոտիկը կանգնու, ձեր գլոխը գիտես ինչ կանեն, գլոխները պատերին ենք տալու, լավ իմացեք, հերիք եղավ, բոլ եղավ, ոչ մեկը հանգարց, ոչ մի ուժով, ոչ մի չգիտեմ այդ շանտաժի լեզվով,
զանգերով, փակ համարներով, անիմաստ բառեր գրելով, ոչ մեկը չփորձեք, որ կարակ վարչապետին խեղճացնեք, ամբողջ ազգը կողը կանգնած է, ազգովի ոտի են կանգնելու, եթե այսօր 2 ժամվա մեջ է, ազգը ոտի կանգնեց, 2 ժամվա մեջ, ուրեմն իմացեք 6 ժամվա մեջ է, ամբողջ Հայաստանը կլսվի Հայաստանի Հանրապետության հրապարակը, էդի լավ իմացեք, ու եսի ձեզի խրատ լնի, խելներդ գլոխներդ հավաքեք, անիմաստ մի գնացեք գիշեր ցերեկ չոքեք մատենադարանի դուռը մտում հեղա շրջում եք ուզում անեք, հեղափոխություն եք ուզում անեք, այդ ժողովրդի կարծիքը հեչ, հաշվի չեք ուզում առնեք, ժողովուրդն ընտրե, ժողովուրդն էլ կարա ինչ-որ ում ուզի ընտրի, ում ուզի հանի, դուք ձեզի որոշել եք ժողովրդի հաշիվը, կարծիքը հաշվի չեք առնում, ու դուք կտեն ձեր խելքով, ձեր այդ դուխով, փողերով ուզում եք հեղաշրջում անեք, չեք կարանալու, սաղդ լավ իմացեք, ժողովուրդյան պատրաստական եղեք, միշտ այսպես պատրաստ, ամենահասարակ ժողովուրդը կանգնած է Նիկոլ Փաշինյանի կողքին, այդ հասարակ ժողովուրդն էլ այսօր Հայաստանի 70% այդ հասարակությունն է, 30%-ն են այդ օլիգարխներն ու հարուստները, չփորձեք ձեր փողերով, ձեր ավտոներով, օբյեկտներով, ամեն ինչով մարդկանց վախեցնեք, այսօր հերիք եղավ, բոլ եղավ, ժողովուրդը արդեն լավ հասկանում է, ժողովուրդը գիտի ում հետևից է հետում, ժողովուրդը գնում է Նիկոլ Փաշինյանի հետևից, հասկացաք, մյուս անգամ չփորձեք, գեներալ կլնի, լեյտենանտ կլնի, ով ուզում է լինի, մենք ազգովի կանգնելու ենք մեր գերիների ու վիրավորների հարցն ենք լուծելու, մի օր մեկը դուս եկա գերիների հարցով, ասենք բերեք ցույց անենք, քայլեր տանենք, գերիներին պահանջենք, խելքներդ գլոխներդ հավաքեք, մի բուռ հայ ենք մնացել, ու ժողովրդին չտանեք ձեր ճանապարհով, ձեր գումարներով, ձեր շանտաժներով, աշխատանքից կանեմ, չգիտեմ ինչից կանենք, նայեք ժողովուրդը ոտի չկային այդ բոլորիդ աշխատանքներն ու ունեսվածներն ու տներից այդ սաղիթ կվերցնենք ձեռներից հետ, ու վեկալելու ենք լավ իմացեք, թավիշը պրծավ ժողովուրդ, վաղվանից անցնելու ենք լուրջ գործողությամբ, կալանավորվելու են ու դատվելու են, սյո, վերջ, չփորձեք, ժողովրդին վախցնեք, Նիկոլ Փաշինյանին էլ հետներս, Նիկոլ Փաշինյանը միակ մարդն է Հայաստանում, որ Հայաստանի ժողովուրդը կանգնած է իր կողքին, ոչ ոք չի կարանալու ուժի լեզվով մեր վարչապետի հետ խոսան ու ժողովրդի, հասկացաք, խելքներդ գլոխներդ հավաքեք, չփորձեք մեզ վախցնեք էլ արդեն, ձեր այդ թիմակիցներով, մարզերով, գյուղապետերով, նախկին քաղաքապետերով, կտեսնեք վաղվանից ինչ ենք անելու, իշկան հին կա, եթե խելքներդ գլոխներդ չավակի, գլոխներդ պատերին ենք տալու, դե ուրեմն լավ իմացեք, ժողովուրդ ջան լսեք, խնդրում եմ տարածեք, թող այս լայվը բոլորը տեսնեն, լավ եղեք, բոլորիդ սիրում ենք, բոլորիդ հարգում ենք,